Աշխարհի առաջնության որակավորման փլեյօֆը շատ դրամատիկ ստացվեց։ Ռոբերտ Լևանդովսկին լաց եղավ։ Իտալիայում սուկ հայտարարվեց, իսկ շվեդականը պլանը գաղտնի աշխատեց։ Ձեզ ենք ներկայացնում այդ խաղերից լավագույն 11-ին, որոնց կարող եք չհամաձայնել, գրել կոմենտներում ու քլնգել մեզ։ Ամենակարևորը քաղաքավարի։ Չմոռանաք նաև բաժանորդագրվել ու կիսվել կարծիքներով, որ ավելի ոգևորվենք մեր աշխատանքում։ Դարպասապահներից կարող ենք առանձնացնել Քրիստոֆեր Նորդֆելդին։ Լեհաստանի դեմ խաղում կատարած 5 շքեղագույն սեյվերի շնորհիվ նաև Շվեդիան կարողացավ հաղթել 3-2 հաշվով։ Եթե չլինեին այդ սեյվերը, Շվեդիան չէր կարող պայքարից դուրս թողնել Լևանդովսկուն ու իր թիմին։ Չնայած շատ լարված խաղին, այս դարպասապահը կարողացավ ամուր կանգնել ոտքերի վրա, երրորդ գոլը բաց չթողնել եւ գնալ փառքի հետևից։ Պաշտպանության աչքից կխաղա Գուստավ Լագերբիլկեն, եւս մի ներկայացուցիչ Շվեդիայի հավաքականից։ Այս ֆուտբոլիստը առաջին խաղակեսի վերջում խփեց երկրորդ պատասխան գնդակը եւ հոգեբանական մեծ առավելություն պարգևեց շվեդներին։ Բացի գոլը, նա շատ կայուն խաղ ցույց տվեց իր բուն պարտականությունները կատարելիս, մինչև վերջին րոպեն պայքարում էր, մենապայքարների 87%-ը հաղթել է։ Դա կատակ բան չի։ Պաշտպանության կենտրոնում զույգից առաջինը Պաու Կուբարսին է։ Այս ֆուտբոլիստին ներառում ենք իր ստաբիլ հասուն խաղի համար, չնայած երիտասարդ տարիքի նա թե Բարսելոնայում եւ թե Իսպանիայի հավաքականում ուղղակի փայլում է։ Իսպանիա-Սերբիա ընկերական խաղի ժամանակ նա դարձավ գոլային փոխանցման հեղինակ եւ բացի դա նա շատ լավ կարողացավ վերահսկել իր գոտին։ Կենտրոնում Կուբարսի հետ զույգ կկազմի Խոակին Անդերսենը։ Նա կարողացավ Չեխիա-Դանիա հանդիպման 72-րդ րոպեին գոլ խփել եւ պահել իր թիմին խաղի մեջ։ Բացի գոլը նա շատ լավ հանդիպում էր անցկացնում, փոխանցումների 90% ճշգրտություն ուներ, բոլոր մենապայքարները հաղթել էր։ Անդերսենի, ինչպես նաև Կասպեր Հյոկի ջանքերով խաղի հաղթողը պետքա որոշվեր 11 մետրանոցներով։ Իսկ թե ինչ եղավ այնտեղ դանիացիների հետ, պետքա որ տեսած լինեք մեր նախորդ վիդեոյում։ Պաշտպանության ձախ եզրը կփակի Լադիսլավ Կրեյչին։ Նա Չեխիա-Իռլանդիա խաղի 86-րդ րոպեին դարձավ գոլի հեղինակ եւ փրկեց իր թիմին պարտությունից։ Արդյունքում հետխաղյա 11 մետրանոցների շնորհիվ Չեխիան հաղթեց 4-3։ Նա նաև դարձավ գոլի հեղինակ Չեխիա-Դանիա խաղի 100-րդ րոպեին։ Անցնենք կիսապաշտպանությանը, որի հենակետային գոտին վստահում ենք Իտալիայից Մանուել Լոկատելլիին։ Չնայած Իտալիայի հավաքականը կրկին ֆիասկոյի ենթարկվեց, բայց պետք է նշել ֆուտբոլիստի, որը չէր խնայում իրեն դաշտի կենտրոնում։ Թիմում փոխանցումների ամենաբարձր ճշգրտությունն ուներ, մենապայքարներում վստահ ու խիզախ էր։ Թող սա լինի սփոփանք Իտալիայի համար։ Լոկատելլիի առջևում դիրքավորվում է Նիկոլա Զալևսկին։ Չնայած Լևայի արդյունքների Լեհաստանը արժանի խաղ ցույց տվեց, իսկ Զալևսկին մի անգամ հավասարեցրեց հաշիվը, երկրորդ անգամ գոլային փոխանցում արեց։ Հայ եթե պաշտպաններն էլ նրան նման ցանկությամբ խաղային, գուցե Լևանդովսկին մի վերջին անգամ աշխարհի խաղերին լիներ։ Կիսապաշտպանության ձախից եւ ավելի առաջ քաշված կլինի Ֆլորիան Վիրցը։ Այնինչ նա արեց Շվեյցարիայի դեմ խաղում բառերով նկարագրել անհնար է։ Չնայած խաղը ընկերական էր, բայց չէինք կարող նրան չվերցնել։ Այդ դժվար դասավորվող բարդ խաղում կարողացավ 2 գոլ խփել, 2 ասիստ կատարել ու իր անվան առաջ լավագույն ֆուտբոլիստ գրել։ Արդյունքում աշխարհի ամենաճշտապահ Գերմանիան կարողացավ մի կերպ հաղթել ամենաանթերի ժամացույցներ սարքող երկրի հավաքականին։ Հարձակման ձախից տեղավորվում է Էրմին Բայրակթարովիչը։ Բոսնիա եւ Հերցեգովինայի հավաքականը երկար դադարից հետո վերադառնում է աշխարհի առաջնություն։ Իտալիայի դեմ ծանրագույն խաղում կարելի է առանձնացնել բոլոր բոսնիացիներին, բայց Բայրակթարովիչը առանձնանում էր։ Նա իր անցումներով ուղղակի կազմաքանդում էր Իտալիայի պաշտպանության ձախ եզրը։ 8 հաջողված անցում ու խաղի լավագույն ֆուտբոլիստ։ Ժամանակն է հիշել նաև Հայաստանի հավաքականի ընկերական խաղը եւ հարձակման աջ եզրը վստահել Վահան Բիչախչյանին։ Չնայած նրան, որ Հայաստանը պարտվեց Բելարուսին 2-1 հաշվով, Վահանը իրեն շատ լավ դրսևորեց։ Սպերցյանի բացակայության ֆոնին նա շատ լավ էր խորքից կառուցում գրոհները եւ խաղը ընդհանուր առմամբ։ Նա արժանի էր խաղում 1 գոլի, արդյունքում դիպուկ իրացրեց 11 մետրանոցը։ Հուսանք նա ավելի կբարելավի իր մարզավիճակը եւ հաջորդ խաղերում ինչպես ակումբում, այնպես էլ հավաքականում կսկսի իր պոտենցիալի ամբողջությամբ ուրախացնել մեզ։
Իսկ հարձակման կրակագծում Վիկտոր Յոկերեշն է իհարկե։ Ուկրաինայի դեմ խաղը ուղղակի պետք էր տեսնել, նայել ու վայելել։ 3 գնդակ հետ-տրիկ ձևակերպեց, չնայած նրան, որ գնդակը Ուկրաինայի մոտ էր ավելի շատ, բայց դա նրանց ոչնչով չօգնեց։ Սակայն շվեդ հարձակվողի Լեհաստանին խփած գոլը ավելի կարևոր ստացվեց։ 88-րդ րոպեին նա բոլորից արագ կողմնորոշվեց մրցակցի տուգանային հրապարակում եւ գնդակը մխրճեց լեհերի դարպասը։ Արդյունքում 3-2 հաշվով պատմական հաղթանակ։ Դա ցույց տվեց, որ շվեդական պլանը գաղտնի պլանը աշխատեց։ Դե ինչ, այսպիսին ստացվեց մեր թիմը ազգային հավաքականների խաղացողներից 4-3-3 սխեմա, որը շատ կարող է ճկուն լինել եւ ձևափոխվել։ Մնաց միայն մարշին ընտրել, դա էլ թողնում եմ ձեզ, ընտրեք կոմենտներում, անպայման գրեք ձեր կարծիքը, որը մեզ կօգնի կողմնորոշվել եւ ճիշտ հետեւություններ անել։ Ձեզ հետ մենք էինք, բաժանորդագրվեք եւ լավ եղեք։